Խորթարանական մեծամասնությունը ստանալուց հետո առաջիկա օրերին Փաշինյանն առանձ կвиаկության նորից վարչապետ կնշանակվի։ Համանadrության 149-րդ հոդվացի համաձայն Նորենտիր Ազգային ժողովի լիազորություններից ժամկետը սկսվելուց հետո նախագահ անհապաղ վարչապետ է նշանակում։ Խորթարանի մեծամասնության աջակցույն Ազգային ժողովի առաջին նիստը օգոստոսի 2-ին է։ Հետևաբար այդ օրն է Փաշինյանը կնշանակվի վարչապետ։ Ու քանի որ քաղաքական զարգացումների սցենարն իշխանության ծրագրածով է ընթանում, արդեն պաշտոնների բաշխման գործընթացը սկսվել է։ Մամուլն արդեն ապագա կառավարության մտավոր ուրվագծերն է ներկայացնում։ Պաշտպանության նախարար կնշանակվի Արշակ Կարապետյանը, իսկ Վաղարշակ Հարությունյանը անվտանգության խորթի քարտուղար։ Այս տեղեկությունը մասամբ արդեն հաստատվել է։ Այսօր Վաղարշակ Հարությունյանը հրաժարականի դիմում է տվել։ Արշակ Կարապետյանն էլ ազատվել է գլխավոր штаби պետի առաջին տեղակալի պաշտոնից եւ նշանակվել նախարարի ժամանակավոր պաշտոնակատար։ Շրջանառվող 1 այլ տեղական համազայն անվտանգության քարտուղարի պաշտոնի համար քննարկվում է Մղիթար Հայրապետյանի տեխնատությունը։ Չնայած բոլոր կանխատեսումներին, թե Արմեն Գրիգորյանը կդառնա Արդգորս նախարար, вороժ լրատվամիջոցներ հակառակն են պնդում։ Ըստումեն իշխանությունը որոշել է այն ամենայնիվ Արարատ Միրզոյանին համոզել ու Արդգորս նախարար նշանակել, քանի որ ծորսական թեվի ներկայացուցիչ Արմեն Գրիգորյանը ռուսաստանի համար ցանկալի չէ։ Ոչ մի իշխանության <th>ին թթուջ ասած ատոմ ջանջուղազյանը երևում է Փաշինյանին այլևս հարկavor չէ։ Այս մամուլի Փաշինյանն ուզում է ազատվել նրանից, բայց համապատասխան թեկնած Արտահադատության նախարարի պաշտոնում կնշանակվի փոխնախարար Սուրեն Գրիգորյանը։ Սակայն այս աթորը մյուս հավակնորդը ըստ մամուլի վարչապետի խորհրդական Աննա Վարդապետյանն է։ Այս տեղկություններով էլ Վարդապետյանին դատական դեպարտամենտի ղեկավար կնշանակեն։ Արտահադատության նախարար Ռուստամ Բադասյանը տեղկություններ կան, որինելու է պեկ ղեկավար։ Իդեպ ոչ միայն երկրի գլխավոր հարկահավակ Էդուարդ Հովանեսյանին են պաշտոնանք անելու, այլև նրա տեղակալ Ռաֆիկ Մաշադյանին, որը Անահակոբյանի ազգականն է։ Սակայն Պեկ նախագահին անгорց չեն թողնելու։ Նրան Պաշտոնի իջեցում է սպասվում։ Լինելու է Պեկ նախագահի տեղակալ։ Իր պաշտոնը կպահպանի փողվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Սուրեն Պապիկյանն էլ մյուս փողվարչապետը կլինի։ Որոշ նախարարներ ըստ մամուլի կվերանշանակվեն։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանը, Սոցափնախարար Նարեկ Մկրտչյանը։ Նիկոլ <Nicol> Փաշինյանը մամուլի տեղեկություններով նաև մտադիր է մի մարտուհի համար հատուկ աշտոն կամ կառույց ստեղծել, որเปզի Պաշտպանության նախարարությունը Սամվել Բաբայանի կուրացիայի տակ լինի, Փաշինյանի ընտանիքը որոշել է կառավարության յենթակայությամբ նոր օղակ ձևավորել, որը կվերասկի Պաշտպանության նախարարությունը։ Իսկ այն բնականաբար կղեկավարի Բաբայանը։ Իդեպ իշխանությունը զուգահեռ նաև դիվանագիտական կորպուսի հարցերն է լուծում։ Այս մամուլի ազատում է անհնազանդների նշանակում յուրայիններին։ Իմ քայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը շուտով կնշանակվի ԱՄՆ-ում ՀՀ տեսبان։ Նա արդեն ինքնաբացարկի դիմում է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։